Մարիև աղջիկ հաց են թխում Բադրայի ճամբարի Բուխարիում։ Այս ճամբարը նոր տուն է դարձել 15,000 եզդիների համար, որոնք մահմեդական ծայրահեղականների սպառնալիքների տակ տեղահանվել են իրենց հայրենի գյուղերից։ Ավելի քան 20,000 եզդի է փախստական դարձել Բադրայի բնակչությունը, ավելացնելով գրեթե 2 անգամ։ Արզամ Ղասեմ Խալաֆը նոր եկածներից է, նաև նրա 23-ամյա աղջիկը Ասիման, այն 200 եզդիների մեջ էին, որոնց անսպասելիորեն բաց էին թողել իսլամական պետության գրոհայինները։ Ասիման վնասվածքներ է ստացել, երբ նրան կրակել են ու գլխին խփել աղյուսով։ Նա միշտ մրմնջում է քթի տակ, սակայն ոչ ոք չի կարողանում նրան հասկանալ։ Հուսով եմ, ինչ որ մեկը բուժելու համար կտանի նրան մեկ այլ երկիր, արդեն հոգնել եմ։ Ավելին, Խալաֆը ասում է, որ դեռևս նորություն չունի իր ընտանիքի մնացյալ անդամներից, որոնք դեռևս գտնվում են գերության մեջ։ Աղոթում եմ Աստծուն, երեխաները դեռևս նրանց ձեռքում են, իմ ընտանիքի 17 անդամները։ Այստեղ բոլորս չքավոր ու անօգնական ենք, ու անկարող ենք որևէ բան փոխել։ 68-ամյա Ֆարման Դավիշալին այդ ազատագրված խմբից է, որոնց մեծ մասը կամ ծերունիներ են, կամ էլ հաշմանդամ։ Չեք էլ կարող պատկերացնել, ինչքան կեղտոտ արարքներ են նրանք իրենց թույլ տալիս։ Ինչ որ մեկը գալիս է կամ քրոջդ, կամ աղջկատ, կամ կնոջդ համար, եւ հնարավոր չէ այդ ամենի առաջն առնել, դրանից ահավոր բան չկա։ Նա մեծ հույսեր չունի, մինչեւ որ միջազգային հանրությունը ջանքեր գործադրի այդ ուղությամբ։ Մենք հույսեր ենք փայփայում, որ նրանք կազատագրեն մեր տարածաշրջանը եւ մեր ժողովուրդը կփրկվի ծայրահեղականներից։ Նրանք թերևս ավելի ազատ են, քան իրենց հազարավոր եղբայրները, որ դեռևս սպառվում են մահմեդական ծայրահեղական գրոհայինների գերության մեջ։ Տիգրան Մարտիրոսյան, Ամերիկայի Զայն, Վաշինգտոն։